Եթե հայերը իրար պատերժկա չանեն, ով է հելնելու, եթե հարևանը հարևանին, ազգականը ազգականին, բարեկամը բարեկամին, ծանոթը, ամբողջ հայ աշխարհը չելնի իրար պատերժկա չանեն, ով է գալու ձեզ պատերժկա անելու։ Իմ հոպարի տղու մահը Ռուսաստանում, որ իրան սպանել են, էդի նարայի միջոցով քթել են նրա տեղը, որովհետև նարան Հարութի համար էր աշխատում, լուր ա տանում բերում, ով ուր ա գնում, ինչ են անում, իրանց location-ն է ասում, ուր են ապրում, ուր են գնում, ամեն ինչից տեղյակ ունի։ Հարութը նարային փող ա ղրգում, նարայի միջոցով գտնում են, վնաս են պատճառում իմ ազգականներին։ Ինքը այդ Հարութը ինչ որ տերորիստ, ինչ ազգ են դրանք, ես չգիտեմ, նրանց երեսից ցեղասպանությունը եղավ, ես ասում եմ ու կասեմ։ Հիմար այսօր նայում եմ մի կնոջ նստում խոսում է, որ թուրքերը հիմար են, չէ, հայերն էլ են հիմար։ Իմ հոպարի տղուն Ռուսաստան սպանել են, կացել են սրա նրա վրա, յանեմ թե սպանողին քթել են, բանդ են գցել։ Սուտ պատմություններ, դուք այդքան միամիտ եք ու այդքան հիմար եք, այդ պատմություններին պետքա հավատաք, հա, ինչ որ մեկը հելավ սպանեց, սպանողին գդել են, բանդ են գցել, ոչ իմ հոպարը վախենում է խոսա, Հարութը վախեցրել է, եթե խոսաս, մյուս տղուտ էլ կսպանեմ, թորներիդ, երեխաներիդ վախում են, քաքում են իրանց տակը։ Ինչ կարան անեն, ես էլ եմ վախենում։ Սաղս էլ վախենում ենք։ Հարութը ինքը կապ ունի տերորիստների հետ, մուսուլման, պակիստանցի, թուրքերի, ադրբեջանցիների, սիրիացի, Իրաք, մուսուլմանական ամենավտանգավոր տերորիստական երկրների տերորիստների հետ կապ ունի եւ Հայաստանում Անի Արաքելյանի հետ օրգան թրաֆիկինգ են անում։ Գնում են երեխաներին սպանում են, այդ Տիգրան երեխան, որ մահացել է, նրանց մահը իր հայրը չի արել։ Այ ցավում եմ, այդքան հիմար եք գտնվելու, որ պետք է ասեք իր հոր վրա են գցել ու վախեցնում են։ Հիմա Հայաստանի կառավարությունը չի ասում, չգիտեմ, այդ երեխայի օրգանները տեղում է, իր երիկամները, իր աչքի այդ մեջի հանում են օրգանները։ Այո, աչքի մեջ դրա կորնիա, դրա հայերենը չգիտեմ ինչա։ Հանում են երիկամները, թոքերը, լյարդը եւ վաճառում են։ Եվ ես Սիրիայից եկած այս տարօրինակ ազգերը, որ հայերեն լեզուն խոսում են, այդ Հարութը, հայկական անուն էլ կրում են, որտեղից են գտել։ Տերորիստ են նրանց երեսից ցեղասպանությունները եղավ եւ կրկնվում է մինչեւ այսօր։ Տերորիստները, դավաճանները ավելի վտանգավոր են, քան թե հենց իրենք թուրքերը։ Թուրքերից վտանգավոր են նրանք։ Տերորիստ։ Ես դրանից վախենում եմ, չափից ավելի վախ, գիշեր ցերեկ դողում եմ։ Չեմ կարում, ինչ են բերելու իմ գլխին Ամերիկայում իմ աղջկան թրաֆիկինգ են անում ու Ամերիկայի կառավարությունը ոչ մի բան չի անում։ Անենց են խափում, աղջկաս վախեցրել են, գիտեք ոնց են վախեցնում երեխաներին, դե պատկերացրեք, եթե իրանք Ամերիկայում այս մաֆիաները իմ աղջկան են վախեցնում ու Ամերիկայի մեջ էդի քայլումը, պատկերացրեք Հայաստանը անդերու դուրս երկիր է, Հայաստանի տերնով անդեղ հարևանները իրար չեն սիրում, իրար չեն օգնում, մեկը մեկին ատում է, մեկը մեկի լավը չի ուզում, նրանք պետք է ելնեն ու իմ հոպարին ով պետք է ելնի իր կողքին գտնի։ Ես միայն ասում եմ, որ իմ հոպարի տղու մահը էդի պատահաբար մեկը չելավ, չսպանեց իրան, շինել են, գցել են ինչ-որ մեկի վրա, յանեմ թե այդ ում վրա էլ որ գցել են, բանդ են գցել, սուտ պատմություններ, բանդ գցեցին, հետո հանեցին ռուսները գնա, խաղը, այդ փողերի հարցը, հոպարիս տղու սպանությունը դա տերորիստական ակտ է, իմ պապին, որ սպանել են Հայաստանում, տերորիստական ակտ է, նարան թունավորել է իմ պապին, էլ ինչ են գցել իր ուտելիքների մեջ, ինչ են դրել, որ իմ պապը ասում է շատ ահավոր ձևով է մեռել, ասում է գիշեր ցերեկ գոռում էր ցավից, այդ ինչ են արել իմ պապին, այդ խեղճ մարդուն, ինչ են սնդիկ են գցել իր ճաշի մեջ, մեզ էլ էին անում, իմ ճաշի մեջ գիշեր ցերեկ Հարութն ու իր ամերը թույն են գցում, ինչու, իրանք տերորիստ բաներ են անում, ես էլ ելնում եմ, ասում եմ մի արեք, կատաղում են, ինձ թրաֆիկինգ են անում, իմ աղջկան պուջուր նորածին բարորի մեջ թրաֆիկինգ են անում, տերորիստական բաներ են անում, ես էլ ասում եմ մի արեք, ավելի են չարանում, ինչ իրավունք ունես մեզ վունջ զնանք անենք, քեզի պիտի մորթենք, թրաֆիկինգ անենք,
երեխուդ էլ պետք է անենք ազգականներից, տերորիստ են, ամբողջ իրանց ազգը, երբ որ մտնում են Հայաստան, մեր այդ հայ երեխաների մահվան պատճառը ու ասեմ հայեր, էսի շարունակվելու է, օր-օրի պետք է լսեք, որ մի երեխա նորից մահացել է, էսի ծիսակատարությունները, Սիրիայից, Լիբանանից, Իրաքից եկած տարօրինակ ազգեր կան, որ հայկական անուններով կրում են քրիստոնյա, խաչել վիզներ կախում են, ասում են, որ քրիստոնյա ենք, հայ ենք, էս ենք, շատ հարութ ենք, նրանք հայի նման չեն, տարօրինակ ազգեր են, ինչ են նրանք, ջիհուդի են, թուրք են, ադրբեջանցի են, պակիստանցի, մուսուլման, քրդիշ, սիրիացի, Իրաք, Իրան չեն, ինչ ազգ են սրանք, տարօրինակ ազգեր են, որ ասում են իրանք յանեմ թե հայ են, լեզուն էլ խոսում են, տերորիստ են, ինչ հայ, ես Հայաստանում ապրել եմ, այտենց բան եմ կյանքիս մեջ չեմ տեսել, աշխարհի ամենավտանգավոր տարօրինակ ազգերից մեկն են, որ հայկական ցեղասպանությունը նրանց երեսից եղավ, ես գիշեր ցերեկ աղոթում եմ Աստծուն, որ Աստված ինձ թույլ տա, եթե ասում եմ գիտեմ որ կա, բայց պահի տակ ասում եմ ոնց կարա լինի, որ ես քոն աշխարհը չարության մեջ է։ Մարդիկ ասում են, որ լավն ու վատը հավասար է, վատը շատ չափից ավելի է, 95%-ը վատ է, 5%-ը լավ է, հավասար չեն, սուտ է էդի պատմությունները։ Երանի ես սենց բաներ չլսեի, չտեսնեի, իմ անմեղությունը, այն մանկամտությունը, այն Երանի Աստված լիներ եւ ինձ ցույց տար ինչու թույլ տվեց ցեղասպանությունը լինի։ Աստված անենց բաներ է թույլ տվել երեխաների եւ մարդկանց հետ որ կատարվի, որ դա չեմ ուզում ես բացասական բաներ ասեմ ձեզ, ցավ պատճառեմ կամ վախեցնեմ, բայց այդ երեխաների մահը պատահաբար չի, իմ պապին թունավորել էին ահավոր ձևով, իր մահը մարդիկ ծերանում են, մեռնում են, ծերանալու, մեռնելու մահ չէր։ Իմ պապին այդ Նառա Փիրումյանը թունավորել է, եւ եթե Հայաստանի զինվորները եւ ոստիկանները չեն հելնելու, չեն ինչպես եք ասում, հետախուզելու Նառա Փիրումյանին, ամոթ ձեզ վաղը ձեր երեխաների հետ է լինելու ու կրկնվելու է ձեր երեխեքին, ձեր երեխեքին ու սենց ցեղասպանությունը մեջից լինելու է, ամոթ ձեզ, թքեմ ձեր վրա, ինչ տղամարդ եք, գնացեք մի հատ այդ նառային բռնեք, նստացրեք աթոռի վրա, հետախուզեք, էйք, մաֆիա եք, հա, ձեր ջեբը փող չի ընկնում, ասում եք, մեզ ինչ օգուտ, մեր ջեբը փող չի գալիս, այտենց արեք, հերթը հասնելու է ձեր երեխաներին եւ մյուսներն էլ ասելու են, մեզ ինչ, մեր երեխեքին չի լինում ու սենց դրա համար ամբողջ հայ ազգը իրար կողքի չեք լինում, իրար չեք բռնում, իրար չեք օգնում, իրար վատն եք ուզում ու սենց թուրքի դիմակով հայերը ձեզ տակից քանդում են։ Այս Հարութ Օրյանը մտել է Հայաստան, մեր երեխեքին ավանաս պատճառը աղջիկներին, թուրքերին, պակիստանցիներին, մուսուլմաններին բերել լցրել է Հայաստան, տրաֆիկինգ են անում, միլիարդավոր դոլարի բիզնես է, թե Ամերիկայում, թե աշխարհով մեկ, այս human trafficking-ը, օրգան trafficking շատ կա Հայաստանում, աղջիկներին հղիացնում են, երեխան գաղտնի ձևով հղիացնում, պահում են, երբ որ երեխան պետք է ծնվի, այդ երեխուն հանում են օրգանների trafficking են անում, մեկը չգիտի, որ երեխա ծնվեց, ինչ եղան երեխաները, օրգանները ուր գնացին, մեկը չգիտի, գաղտնի ձևով արվում է, թե Հայաստանում, թե Ամերիկայում, հիմա Չինաստանում էլ են անում, աշխարհով մեկիսի տարածված է, շատ վախենալու բան է, այնքան վախենալու է, որ դժոխք կա, այս երկիրը ինքը իրանով դժոխք է ներկայացնում, ես չեմ կարող պատկերացնում, որ այս աշխարհից այն կողմ ուրիշ դժոխք կարա լինի, անհնար է, չափից ավելի պատկերացրեք իմ աղջիկը ապրում է Ամերիկայում 19 տարեկան փոքր տարիքից իրան անում էին վատություն Սիրիայի, Լիբանանի, Իրաքից հայի դիմակով թուրքեր, տերորիստներ, իսկական տերորիստներ եւ Ամերիկայի կառավարության մատնել է խառը եւ մեծերը մինչեւ այսօր Հարութը ընենց է խաղցնում սրանց իրանց մատների վրա, իրանց մեջ Սիրիայի մեծեր կան, մաֆիաներ, Սիրիայից եկած հայի դիմակով թուրքերը, որ հայերեն լեզուն խոսում են, իր ամբողջ ընտանիքը Հարութի Կանադայի, Ամերիկայի ամբողջ տերորիստներ են, ամբողջ ընտանիքը։ Ինքը ասում է, որ իր քրոջն ու եղբորը Լիբանանում սպանել են։ Եթե իսկապես ունեցել է քույր ու եղբայր ու սպանել են Լիբանանում, Փառք Հիսուս Քրիստոսին,
ով որ իր քրոջն ու աղբորը սպանել է, ես նրա ոտքերի տակը կհամբյուրեմ, նրա ստրուկը կլինեմ, Երանի գտնեմ այդ անողին եւ գնամ ասեմ փառք քեզ, դու Աստված ես եւ Աստծո գործ ես արել, հա, Աստված այ սենց պետք է լինի Աստված, պետք է լինի տերորիստներին, հենց այդպես նույն պահին պետքա մարդկանց պատիժը տա, ոչ թե ասում են մի պետքա մի օր մեռնենք գնանք, այն մյուս երկրում նոր Աստված Սատանայի եւ թշնամիների պատիժը պետքա տա։ Եվ մենք ես այդպես բան չեմ սիրում լսեմ այլևս զզվելի պատմություններ է։ Մենք ուզում ենք որ Աստված հենց այսօր պատիժը տա։ Դու մի մարդու վնասում ես, պատիժը պետքա կրես հենց նույն պահին, ոչ թե մեռնելուց հետո։ Ինձ չի հետաքրքրում մեռնելուց հետո ինչ կլինի։ Ուղղակի ահա որ ինչեր է սպասելու Հայաստանի երեխաներին, որովհետև այս տերորիստների ձեռքով ինչեր են անելու փոքրներին, եթե դուք այսօր չեք ելնում Նարա Փիրումյանին, չեք նստացնում աթոռի վրա, հետախուզություններ, անգլերենով ասում են interrogation, ինտերոգացիա, միգուցե ռուսերենով այտենց նույն ձևով են ասում, ես մոռացել եմ, interrogation պետք է արվի, լրիվ կիմացվի, եւ այդ բոլոր թղթերը, պատմությունները եւ դոկումենտները Ամերիկայի ձեռքը տակ Հարութի մասին, այն ժամանակ կբռնացնենք, թե Հարութը ինքը տերորիստ է։ Սեպտեմբերի 11-ի արածը ոչ մի բան է օրգան թրաֆիքինգի դեմ, դուք պատկերացնում եք, երբ որ մարդու օրգանները հանուն վաճառում են, այ հենց էդի է տերորիզմ, հասկանում եք, դրանից ինկոմ տերորիզմ չի կարող լինել։ Հայաստանի ժողովրդին հայերեն խոսացողներն են ավելի վնաս տալիս, քան թե թուրքերը, նախքան գնալու սրանրա վրա գոռալու, հասկացեք, որ տակից հայախոսները, որ մտնում են Հայաստան աղջիկներին բռնաբարում են, տուրիստ են էլի, հարուստ Սիրիայից, Լիբանանից, Իրաքից եկած պարաված հարուստ տուրիստներ են գնում են Հայաստան, փոքր տարիքով աղջիկների հետ են ման գալիս, բռնաբարում են, բռնաբարությունը դա համարվում, աղջիկը կամքով լինի, կամքով չլինի, բռնաբար, նույնիսկ եթե աղջիկը կամքով լինի, այդ աղջիկը անմեղ չի հասկանում, որ դա ինչ է կատարվում, անդերու դուրս միգուցե կամ փողի համար, էդի սխալ բան է, անմեղ են եւ վեսի ոչրագործությունն է եւ տերորիստությունն է։ Ես ուղղակի խղճում եմ այդ աղջիկներին, իմ գլխին էլ են այդ նույն բանը բերել, դա ահավոր բան է, դա փչացնում է մարդկանց կյանքը, այդ երեխեքի այդ աղջիկների կյանքը, ամբողջ ապագան խորտակում է։ Ու նրանք անում են Ամերիկայում միլիարդավոր դոլարի բիզնես է, 400,000-ից ավելի երեխա է կորել Ամերիկայում։ 400,000-ից ավելի երեխա անհետացել է Ամերիկայում, պատկերացնում եք, զանգում եմ FBI-ին, ասում եմ, սենց են անում, ասում են, որ միլիարդներով կրիմինալներ կան, ասում եմ, Ամերիկայում միլիոնավոր ոչրագործներ կան, մենք մի քանի հոգով որ մեկի հետևից կգնանք, ICE-ին եմ զանգել, ասում եմ, ու շարունակում եմ նամակներ ղրգել, ու պետքա շարունակեմ, որ ուր դեղասես նամակ եմ գրում, Justice System-ին ղրգում եմ ICE-ին, FBI-ին, Ամերիկայի բոլոր կառավարական մարմիններին նամակ եմ ղրգում, հուսամ նրանցից մեկը կհետաքրքրվի եւ այս հարցերը կլուծվի։ Իրանց պետք չի, սրանք փողի հետևից են ընկած, նրանց մենակ փողն է հետաքրքրում, նրանց հեչ պետքը չի։ Նույնիսկ վախենում են նրանք իրանց կյանքից, իրանց երեխաների կյանքից։ Ասեմ ձեզ, հա, սենց բանել կա։ Ամերիկայում շատ ահավոր է այս բանը տարածված human trafficking-ը, որ երիկամների վաճառելը, organ trafficking, labor sex trafficking եւ drug trafficking-ը Ամերիկայի մեջ ասում են անօրեկան, բայց ոստիկաններն են մտած թմրանյութեր վաճառելու բիզնեսի մեջ, միլիարդավոր դոլարի բիզնես է, մարդկանց մենակ փողն է հետաքրքրում, նրանց չի հետաքրքրում մյուս մարդկանց կյանքը։ Բայց Հայաստանը ինչ լավ երկիր էր, Հայաստանում սենց բաներ չէր կատարվում, նույնիսկ մինչև այսօր որ նայում ես, Հայաստանը ցույց է տալիս, որ աշխարհի ապահով երկրներից մեկն է, բայց ցավոք սրտի ոչ, մեջից ինչեր է կատարվում, ես վախենում եմ իմ խեղճուկրակ այդ աղքատ ազգականների համար, շատ եմ խղճում աղքատ ժողովրդին Հայաստանի, իմ ազգականներին, ես ինքս էլ հարուստ չեմ, ես էլ իրանց պես աղքատ եմ, ես էլ
ասենք թե ես Ամերիկայում եմ ապրում, ջանդամ են, բայց աղքատ եմ։ Հələ իրանք իրանց Հայաստանի պայմանները ավելի վատ, ավելի աղքատ են, դաժան կյանքով են ապրում շատերը, մենակ իրանք չի, շատ աղքատ ժողովուրդ, անմեղ, միամիտ, չեն ջոգում աշխարհից ու վախեցրել է Հարութը, նորից եմ ասում իմ ընտանիքի անդամներին, բոլորին թրեթն է արել։ Ասելա, եթե խոսակ հերթով սաղիդ կմորթեմ ձեր երեխաներին, իմ հոպարի աղջիկներին թրաֆիքինգ են անում, էլ ինչ գիտի, ելով գիտի, քանի երեխայի թրաֆիքինգ արեցին այնտեղ օրգան թրաֆիքինգ, գաղտնի հղիացնում են աղջիկներին, երեխաներին խլում են, օրգան թրաֆիքինգ են անում։ Աստվածի, ես այնքան բան գիտեմ, դրա համար իմ հետևից են ընկել, կոկորտս ուղղակի ցավում է, որ խոսում եմ վախից, ցավից, խղճահարությունից, որ խոսում եմ ցավում է, ամբողջ դեմքս, կոկորտս, քներակներս պայթում է, ուղղակի դուք չեք պատկերացնում, ես ես ձեզի 5 տարու չափ 5 տարի արդեն եղավ, այս մասին եմ խոսում, զգուշացնում եմ, թե ինչեր է կատարվում։ Հիմա մտել են Հայաստան այդ ծիսակատարողները, որ յանեմ թե քրիստոնյաներ են, քարոզիչներ են, ոչ, նրանք սպայներ են։ Նրանք Չինաստանում բռնել են նրանց, դատապարտում են, բանդ են գցել, ասում են յանեմ թե իրանք քարոզիչներ են, չէ, սպայինգ են անում։ Այս սպայինգի հայերենը որն էր։ Լրտեսություն են անում։ Գաղտնիքներ։ Հիմա այդ Անի Արաքելյանը, որ մտնում է Հայաստան, ոստիկանները, եթե նրան չբռնեն, գիտես քանի անգամ է մտնում հելնում, նրա մատը ինչերի մեջ է խառնում, նրանք Հնդկաստան օրգան թրաֆիքինգ են անում։ Մուսուլմանների հետ է նրանց կապը, մուսուլման տերորիստների հետ, պակիստանցիների, թուրքերի, ադրբեջանցիների եւ ամենակեղտոտ մուսուլմանների հետ լեզուն էլ լավ էլ խոսում են, նրանց լեզուն ես չգիտեմ, ես ոչ թուրքերեն գիտեմ, ոչ էլ արաբերեն, իրանք այնց են խոսում բլբուլի պես, իրար հասկանում են, իրար օրենքներն էլ գիտեն, աղբեր ջան են անում, տերորիստ այդ քուրդեր, մուրդեր, նրանք էլ նույն քաքն են, նույն տերորիստ կեղտոտ ազգեր են։ Ամբողջի ատելությունը Հայաստանի վրա է, ինչու որովհետև Հայաստանը աշխարհի ամենաօրնված եւ ամենաուժեղ հրաշք երկրներից մեկն է, որ քրիստոնեությունը Հայաստանից է սկսվել, օրնված երկիր է, քրիստոնեությունը Հայաստանից սկսվեց եւ ամենախելացի, ես ում հետ որ հանդիպում են ինձ ասում են, օ դու հայ ես, այնքան խելացի ես ինձ ասում են, ու այնքան սիրուն ես, քո աչքերը հատկապես նույնիսկ ես 40-ից եմ եղել, 40 տարիքային սահմաններում նորից ինձ ասում են, որ ինչ գեղեցիկ է քո աչքերը եւ դու հայի ես նման եւ ինչ խելացի իմաստուն ես, հայերը ասում են շատ տաղանդավոր են քո նման, Հայաստանի հայերը տաղանդավոր multi-talented, քանի մի տաղանդ չէ, բոլոր ընտանիքներում իմ ազգականները երաշտական տաղանդ ունեն եւ խելացի մաթեմատիկայում տատիկը իմ ազգականները։ Ես ուղղակի վախենում եմ, թե ինչերի են ընդունակ այս դրսից եկող հայախոսները, ուղղակի մեր երկրի Աստված իմ, նրանք էլ են նախանձում եւ ատում, որովհետեւ Հայաստանը շատ յուրահատուկ երկիր է, տաղանդավոր մարդկանցով լցված, գեղեցիկ աղջիկներով եւ խելացի մարդկանցով եւ հայերի մարդիկ ունեն ինտեգրիթին որն է, շատ արդարադատ, անմեղ, անեստ եւ ճիշտ մարդիկ են, ճիշտ անկեղծ ձևով խոսացող մարդիկ են, ես հայկական արյուն եմ կրում, ես իմ աչքերին նայելով ես տեսնում եմ ինքան հայի աչքեր են իմ աչքերը, աչքերիս ձևը, մեծությունը, գույնը, լրիվ ճիշտ հայկական աչքերը, բոլորն ասում են կանաչ, ոսկեգույն, կանաչ գույնի աչքեր, hazel, եւ հայկական աչքերի պես մեծ եւ փոքր sense նուշի պես, բայց մեծ աչքեր, փոքր չէ, մեծ աչքեր, ընդհանրապես հայ աղջիկները ունեն այտենց կանաչ աչքերի, դրա համար եմ ասում Նարա Փիրումյանը ինքը հայի չի նման, ինքը պակիստանցի է նման, Փիրումյան, Նարա, Ներսես Փիրումյան, դրանց հայրը մարդասպան է եղել բանդարկյալ, դրանց մայրը իրանց աղբորը սպանել է, գցել է կեսարի վրա, շատ վտանգավոր կեղտոտ ժողովուրդ են, ու դրանց երեսից ինչեր է կատարվում իմ ընտանիքներում, իմ անմեղ այդ խեղճ գեղացի ժողովուրդը, որ ոչ մի բան է չգիտեն, աշխարհից չեն հասկանում, անմեղ խեղճ ու կրակ վախեցրել է Հարութը ու Նարայի միջոցով հոպարիս տղուն սպանել են, գտել են տեղը,
Այս Հարութը ինքը աշխարհի ամենատերորիստն է, եթե իր աղբորն ու քրոջը իսկականից սպանել են Ռուսաստան չէ, Լիբանան, շատ լավ են արել, փառք քեզ Հիսուս, թող դրանց ամբողջ ազգը վերջանա, իր մամայից բռնած, քույրը, աղբեր չմնաց այլև, քրոջ աղջիկները, իր ազգականները, բոլորը տերորիստ սորտը ազգը, ինչ ազգ են դրանք հայ չեն, կեղտոտ ազգ են, նրանց ազգը թող վերջանա, եթե Աստված գոյություն ունի, պետքա վերջացնի նրա ամբողջ քոքից բռնած ոչ ոք նրա ազգի մեջ, թող շատ կեղտոտ ազգ են, իմ հոպարի տղու մահվան պատճառը նա է, պապիս մահվան պատճառը նա է, իմ ընտանիքի անդամներին տրավմատիկ վիճակի մեջ ա գցել, բոլորը վախենում են, բոլորին թրեթն ա արել եւ հերթով կարան սպանեն իմ ազգականներին եւ տանջեն, չարչարում են war crimes, like terrorism, genocides, բան ա կատարում հիմա ցեղասպանություն, իմ ցեղի սպանությունն է, իմ ցեղի, իմ ազգականների սպանությունն է կատարվում Հայաստանում, ցեղասպանություն եւ ուղղակի ես վախից դողում եմ, թե ինչ են բերելու մյուս իմ ազգականների գլխին այս թուրքերը, տերորիստները։ Դրա համար եմ ասում, եթե հայ եք, հելեք, օգնեք իրան, որ եթե այսօր չօգնեք, վաղը ձեր գլխին ա գալու այդ նույն բանը։ Հիշեք, հերթը հասնելու է ձեր երեխաներին, ու տենց շարունակվելու է։ Եթե չլինեք Նարա Փիրումյանի, ձեզ կպատմի, Նարա Փիրումյանը շատ գաղտնիքներ գիտի, ձեզ կպատմի։ Ու Հարութը նախանձում է, որ իմ ընտանիքում իմ հոպարները հայր են ունեցել, ինքը հայր չի ունեցել, մեծացել է առանց պապայի, իր մայրը իրան օգտագործել, ինքը եղել է սայկոփաթ, հոգեկան հիվանդ, արդեն մամայից ծնվել է, մաման հիվանդ է, ինքն էլ է հիվանդից հիվանդ է ծնվում, առանց պապայի է մեծացել, նախանձում է իմ հոպարներին, որ իրանք հայր ունեն, նախանձում էր մեզ, որ մենք շատ լավ հարաբերություն ունենք, որ ես զանգում էի պապիկ ջան, պապ ջան խոսում էի, ինքը նախանձում է, ինքը չունի հայր, չէ, որ իր հորը զանգի հետ է խոսա, մայրը, իրանց ընտանիքում սեր չկա, իրար ատում են, իրանց ընտանիքի մեջ իրարից բամբասում են, իրար հետ կռվում են, ատում են, իրար հետ չեն խոսում, իրարից գողանում են, իրար հետ մրցույթի են եղել, ես քեզանից ավելի լավն եմ, այս այնց ընտանիք են, իրար չեն ատում են, իրար հետ սեր չունեն, հարաբերություն չունեն, իրար հետ չեն խոսում, ընտանեկան այս բանը չկա, իսկ մեր ընտանիքում Հայաստանում այդ ընտանեկան սերը կա, հայր ունեցել են, Հարութը նախանձում է մեզ, որ ես պապս ունեմ, իմ հոպարները հայր ունեն, ինքը առանց հայրի է, ու տենց սպանեց իմ պապին նախանձից, տերորիստ է, չէ, ինքը կիղտոտ արյուն է իր մեջ հոսում, դրա մերը մաքուր թուրք է, մոր հայրն ու մայրը մաքուր թուրք են, այնտեղ հայ չկա, հայ գոյություն չունի նրանց երակների մեջ, տերորիստ են, կեղտոտ։ Հոգեկան հիվանդներ են, փեդոֆայլներ, child organ, երեխաների օրգան թրաֆիքինգ անողներ են սրանք։ Ու իմ խեղճ պապը շատ գաղտնիք գիտեր, սպանեցին պապիս, հոպարիս տղեն հելնելու էր իրանց մասին, իրանց հակառակ էր խոսում, հոպարիս տղուն սպանեց, իմ հոպարը ասում էր, որ դրա մայրը դեռ կենթանի է, զարմանում էին, Հարութի մայրը եղել է 100 քանի տարեկան, դեռ ապրում է, նրա երիկամները փոխել են, թոքերը, լյարդը, ամեն ինչը փոխել են, հլա ապրում է, գողացել են, երեխաներից թալանում են, իր մորը տանում են, երիկամների փոխանցում են արել, որ մայրը Սադանայի կյանք ունի, երկար պետք է ապրի Սադանան, ու իր մորը երկար ապրեցնում է, իմ հոպարիս տղու հաշվին, սպանում են իմ ազգականներին, որ իր մայրը երկար ապրի։ Իմ հոպարը միշտ ասում էր, դրա մայրը դեռ չի մեռել, դեռ կենթանի է, որովհետև ինքան չար է, որ իմ հոպարը զարմանում է, էլի, տենց չար է, սատանան դեռ չի մեռել, ոչ հոպար ջան, սատանաները դեռ չեն մեռնում, նրանք երկար են ապրում, այնքան կեղտոտ են, որ ասում եմ, երիկամները փոխել են, այդ սատանայի եղել է 100 քանի տարեկան, դեմագծին նայում ես, ոնց որ մեռել լինի դագաղից ելած, բայց դեռ ապրում է, փոխել են երիկամները, թոքերը, լյարդը, Հարութի մայրը, այրո, նույն բանը Հարութը, քրոջ աղջիկը, քույր ազգականները, սատանար տերորիստները չեն մեռնելու, փոխում են իրանց երիկամները, գնում են աղքատ երկրներ, փոխում են իրանց երիկամները, թոքերը, լյարդը եւ մյուս մարմնի օրգանները, որ երկար ապրեն, ու իմ աղջկան էլ պահել են Ամերիկայում, տանջում են, պատկերացրեք Ամերիկայի կառավարությունը
թույլ է տալիս, որ սենց բան կատարվի Ամերիկայում։ Իմ աղջիկը վախենում է խոսա, նրան հարցրել են, ասել է, չէ, ես լավ եմ, բայց ցույց է խոսում, վախեցրել են։ Ոնց է իմ հոպարին վախեցրել, խոսած քու տղուն էլ կսպանեմ, էլ Աստված գիտի, էլի ոնց են իմ աղջիկան վախեցրել, էլ ինչ են իմ աղջիկան անել տվել ու նկարել, իրա դեմ են բերել։ Ինչ են անում, նայեք սրանք։ Մեզ երեխեքը երեխեքի հետ բերում են իրար ծոց են մտցնում, սեքս են սովորացնում, ասում են մարդու կնեք եք, հիմա դուք մարդու կնեք եք, իրար պսակվել եք, մարդու կնեք խաղացեք։ Ու հետո դա քո դեմ են նկարում են վիդեո, նկար, հետո ասում են, եթե խոսաս, նայիր մարդկանց կասեմ, նայիր ինչ ես անում մյուս երեխաների հետ։ Ու խաբում են, իմ աղջիկան ասում են, դու աղջիկ չես, դու տղա ես։ Հետո իրան օգտագործում են, էլի հուսամ իմ աղջիկը իր երիկամները, իր տեղ, հուսամ իմ աղջիկը օրգանները չեն հանել վաճառել։ Ամեն ինչ կարան անեն Ամերիկայում եւ կառավարության մատը միշտ խառնա, իրանք գաղտնի են պահում այս բաները, վախեցնում են, threaten, վախեցնում են, եթե խոսաս կսպանենք մորդ, քրոջդ, քեզ սենց կանենք, քո դեմ են բերում, քեզ թմրանյութեր են տալիս, դու չես հասկանում, մի քանի անգամ ինձ քնցրել են, ես չգիտեմ, էլ ինչ են արել, վիդեո են նկարել, ինչ են նախ թմրանյութեր, հետո թմրանյութերից բացի ուրիշ բաներ են մեր ուտելիքների մեջ դնում, որ դա ազդում է մեր առողջության վրա, առաջացնում է ռակ, մարմնի օրգաններն է փչացնում, աչքերը, տեսողությունը, ուղեղը, նյարդային համակարգը, ամեն ինչը փչացնում է, կյանքը կարճացնում է եւ տերորիստություն, war crimes։ Ու նույն բանը իմ աղջիկան էին անում, ինձ էին անում, ես ամեն օր զգում եմ, որ իմ առողջությունը ես կորցնում եմ, բայց ինչա կատարվում, չեմ հասկանում։ Ես շատ առողջ եմ եղել, փոքրուց մինչև միշտ առողջ եմ եղել։